նախարար, նախ այս օրերին, երբ որ իշխանություն եկեղեցի հարաբերությունները դարված են, այդ թվում եւ ֆեյսբուքյան գրառումները, երեք օրինակ հոգեվորականներին արձագանքում էին եւ ասում են, որ նաեւ արտարադատության նախարարությունն այստեղ անելիք ունի իշխանությանը զսպելու, որովհետեւ ըստ էության անձնական դաշտ են մտնում եւ ձեզ ուղված քննադատություն կա այդ առումով, ինչու եք լռում։ Իսկ ինչ ասենք։ Ասեմ տիկին նախարար, հետևյալ Լավ, եկեք հասկանանք, ես հիմա փոքրիկ դասախոսություն երևի պետք է անցկացնեմ սահմանադրական կարգի տապալում հասկացության հետ կապված, մենք նախորդ պայմանավորվեցինք, որ ինձ չեք ընդհատելու եւ եթե հարցը տալիս եք, խնդրում եմ լսեք պատասխանը։ Այո, շրջանառվում է մամուլում մեդիա դաշտում, որ սահմանադրական կարգը տապալվում է։ Սահմանադրական կարգի տապալումը, որպես քրեորեն հետապնդելի արարք, նախատեսված է Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքում, եւ դա նշանակում է հետեւյալը, որ որևէ անձ պետք է փաստացի դադարեցնի սահմանադրության կոնկրետ հոդվածների գործողությունը։ Իսկ այդ կոնկրետ հոդվածները վերաբերում են հետեւյալին։ Խոսքը Հայաստանի Հանրապետության ինքնիշխանության մասին է, այն մասին է, որ մեր երկիրը ժողովրդավարական, ինքնիշխան, սոցիալական, իրավական պետություն է։ Խոսքն այն մասին է, որ մեր երկրում մարդը բարձրագույն արժեք է։ Խոսքն այն մասին է, որ մեր երկրում գործում է իշխանությունների տարանջատման սկզբունքը։ Խոսքն այն մասին է, որ մեր երկրում ընտրությունները կայանում են այն կերպ, ինչպես որ կայանում են, մի խոսքով առաջինից 7-րդ հոդվածների մասն է, եթե չեմ սխալվում, սահմանադրության, եւ այդ նորմերի փաստացի գործողության փաստացի դադարումն է նշանակում սահմանադրական կարգի տապալում։ Սիրելի լրագրողներ, խնդրում եմ ձեզ, ուշադիր եղեք ձեր արտահայտությունների հետ կապված մի հնչեցրեք արտահայտությունները եւ խոսքս միայն լրագրողներին չի վերաբերում, խոսքս նաեւ մասնագիտական հանրությանն է վերաբերում, մի հնչեցրեք արտահայտություններ, որոնք չեն համապատասխանում իրականությանը։ Այդ դասախոսությունները ԿՊ-ում կարդում եք, ասում եք մարդը բարձրագույն արժեք է, արտադրություն են քարոզ։ Սահմանադրությամբ արդեն որերորդ անգամ է ես մեմերի կերպար եմ դառնում ձեր պատճառով, որովհետև ստիպված եմ անընդհատ ինչ-որ տարօրինակ ռեակցիաներ տալ ձեր իրականում շատ տարօրինակ եւ անհարգալից պահվածքին։ Եթե դուք ինձ հրավիրում եք հարցազրույցի, բարի եղեք, լսեք այն, ինչ ես եմ ասում։ Ոչ, որովհետև ես միտքս չեմ ավարտել։ Սահմանադրությամբ, երբ որևէ մարմնի մասին կամ անձի, այդ թվում եւ իրավաբանական, ընդ որում եկեղեցին իրավաբանական անձ է, նշում է արված, դրա մասին խոսելը երբևէ որևէ պարագայում չի կարող մեկնաբանվել որպես սահմանադրական կարգի տապալում։ Հարգելի լրագրողներ, խնդրում եմ իրավական տերմինաբանություն օգտագործելիս բարի եղեք, բացեք օրենսգրքերը եւ կարդացեք։ Ասում են անջատել, նաեւ արդեն ես չեմ երևում։ Մասնագետները կան, որ պնդում են ոչ թե լիազորությունների վերազանցում չի կատարում, երբ որ հարցը, այսինքն հակասահմանադրական գործողությունների մասին է տիկին նախարար։ Օրինակ 17-18-րդ հոդվածներին հղում անելով հակասահմանադրական գործողություն անել ինչ է նշանակում հակասահմանադրական գործողություն։ Մենք ունենք հակաիրավական գործողության հասկացությունը։ Հակաիրավական գործողությունները լինում են երկու տեսակի՝ զանցանք եւ հանցանք։ Եվ իհարկե լինում են այլ իրավախախտումներ, որոնք ենթակա են քաղաքացիական պատասխանատվության, եթե կա սահմանված կարգով ընդունված դատական ակտ։ Սահմանադրական խախտում ասելու եկեղեցու գործերի միջամտելու իրավունք ով ունի։ Պետությունը ունի։ Լավ, եկեք հարցը հետեւյալ համատեքստում դիտարկենք։ Եկեղեցին սահմանադրական մարմին է թե ոչ։ Այս հարցի պատասխանը ունեք։ Չէ, ես շարունակում եմ։ Եկեղեցին սահմանադրական մարմին նշանակել իրավունք Այսինքն երբ որ բարի լինեք հաջորդ անգամ
լսել մարդուն, ուղում եք հարց, ես շատ մեծ սիրով եւ շատ երկար ժամանակ կտրամադրեմ ձեզ պատասխանելու ձեր բոլոր հարցերին։ Ինչի մասին է, չեմ Այն մասին է, որ ինձ չեք հարգում։ Ես այլևս Ես շարունակում եմ իմ խոսքը։ Ինչն եք Չի եղել որևէ դեպք, երբ դուք ինձ հարց տաք եւ հարցը թողնվի անպատասխան եւ ես չտրամադրեմ ժամանակ։ Որ դուք ներողություն, բայց լրագրողների հարցերին լսում եմ։ Անհնար է ժողովուրդ անկեղծ ամեն անգամ ես ձեզ բոլորին հրավիրում եմ Արդարադատության նախարարություն լրագրողական իրավական տեսանկյունից էթիկայի եւ իրավական կրթության հետ կապված երկխոսություն ունենալու Փաշինյանը այդ ինքնավստահությունը լրագրողների հետ այդ տոնով խոսելու դասախոսություններ կարտալու ո՞վ է ձեզ ավարտեցի ես ավարտեք Իսկ Հայաստանի վարչապետը երբեք բառեր է օգտագործում ցերեն հրավիրեք դասախոսության էթիկայի Հարգելի լրագրողներ, ես ձեզ բոլորին հրավիրում եմ Արդարադատության նախարարություն, կրկնում եմ, իրավական լրագրության հետ կապված քննարկում կազմակերպելու եւ մեծ հույս ունեմ, որ այդ քննարկումը օգուտ կունենա եւ դրանից հետո մենք հնարավորություն կունենանք խաղաղ պայմաններում հարցեր տալու եւ հարցերի պատասխանները Ինչով եք պայմանավորում, որ միայն դուք եք նման։ Սահմանադրությունը ուսումնասիրեք, նոր մեծ հարցեր տվեք։